Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ոչինչ էլի։ Նստեք, նստեք։ Տարոնն է իմ անունը։ Ուրախ եմ, Տարոն ջան։ Ես էլ եմ ուրախ։ Ի՞նչ ա եղել ձեզ։ Աչյանս չեմ զգում, չեմ զգում հաղկերը։ Տարոն ջան, աչյանս չեմ զգում։ Բերանս ծռվել ա, ճանաչված երգիչ չեմ, հանրահայտ երգիչ չեմ, խոսքով Աստծուն աղոթում եմ ամեն օր, Աստծուն աղոթում եմ ամեն օր, ժողովրդին նորից պիտար լինեմ, ինչ անեմ, Տարոն ջան, չեմ անում։ Երկար ժամանակ ա այս վիճակի մեջ եք դուք։ 4 ամիս ա, 5 ամիս ա արդեն։ Հուլիսի 18-ին ա խփել ինսուլտը։ Հիվանդանոց չի, չի։ Հա, հանրապետականում 10 օր վերակենդանացում ա։ Նյարդաբանական բաժանմունքում ա պառկել 12 օր հանրապետականում։ Հիմա ճիշտ ա, իրանք իրենց օգնություն, բայց իրանք բուժում ա հիմնական մասնագետ պիտի տանեն։ Այդ բուժումը ի՞նչ արժի։ Չեմ իմանում, պիտի տանեն։ Չեմ իմանում, ախպերս, եթե ինձ առնեն, շվեկալեն, գլխարատան, աչյանս չեմ զգում, թուլ ա, ամեն օր 3 ժամ քայլում եմ, քայլում եմ, լողանում եմ, թռչում եմ իմ ձեռով, իմ ձեռով ուտում, պրոբլեմ չկա, պրոստը թուլ ա, չեմ զգում աչյանս, ախպեր։ Սարյասանը, Տարոն ջան, հիվանդանոց Սարյասանը, 4 ամիս ա, 5 ամիս ա, ես պառկած եմ, կամաց եմ եղաշորին, աղոթք աղոթքի վրա, աղոթք աղոթքի վրա, արդեն չեմ անում։ Զանգ ստացել եմ, զանգերը ստանում եմ, մենակ չեմ, բայց մենակ ինչքան տեր կայնի, դեղ տա, ամեն օր դեղ տա, ամեն օր դեղ տա, ամեն օր դեղ տա, ամեն օր դեղ տա։ Վարդան ջան, 500 դոլար տալիս եմ քեզ, էս իմ հետևորդների կողմից քեզ։ Գնա բուժվի։ Շնորհակալ եմ։ Աստված թող տա։ Առողջություն։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Գնացի, հաջողություն։ Շնորհակալ եմ, Տարոն ջան։ Ես եմ քեզ շնորհակալ։ Նստի, նստի։ Նստի, Վարդան ջան, նստի։ Լավ եղի, լավ ա լինելու, հաջողություն։ Լավ, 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 լավ։ Ապրեք կյանքում։